Վերջերս, պարոն Ավինյան, մի լրագրող ձեզ հարց ուղղեց քրեական գործերի հետ կապված, եւ դուք պատասխանեցիք, մեջբերում եմ. «Իմ հետ կապված իրավական գործընթաց չկա եւ չի կարող լինել»։ Մենք ուզում եմ հասկանալ, այս ինքնավստահությունը ձեզ մեջ որտեղից է գալիս։ Կարող է արդյոք այն փաստը, որ իրավապահ մարմինների հարազատներին աշխատանքներ եք բաժանել Անիֆում եւ լրեր կան, որ քաղաքապետարանում գլխավոր դատախազի ընտանիքի անդամներից եք աշխատանք տվել եւ ուրիշ իրավապահ մարմինների հարազատներին աշխատանք է տվել, կարող եք հերքեք, եթե սխալվում եմ, բայց կարող է այդ փաստը ազդում է, որ դուք այսքան ինքնավստահ լինեք, որ որպես բարձր պաշտոնյա ձեր դեմ չի կարող քրեական գործ հարուցվի։ Շնորհակալ եմ, պարոն Զարոկյան։ Ես իմ վստահությունը գալիս է ընդամենը մի հանգամանքից, եւ այդ հանգամանքը այն է, որ որևէ իմ գործողությամբ, որևէ իմ գործողությամբ վերջին 7 տարիների ընթացքում ես որևէ տեսակի նմանատիպ քրեական պոտենցիալ գործ ունեցող հոդվածով չէի կարող անցնել, որովհետև իմ որևէ գործողություն չէր կարող հանգեցնել նմանատիպ քննության իմ նկատմամբ։ Իմ վստահությունը միայն այդ բացարձակ ճշմարտությունից է գալիս։ Խնդրեմ։ Ես կասկած չունեմ, որ դուք շատ լավ մտածված ձևերով եք այդ գումարները փոշիացրել, բայց այդտեղ նույն այդ լրագրողը հետո նորեն հարցրեց ձեզի, ասեց, հարցրեց ձեր հարաբերությունը պարոն Փաշինյանի հետ ինչպես է, եւ դուք ասեցիք մտերիմ։ Հիմա ես եմ հասկանում, այդ մտերմությունը արդյոք կարծում եք կարող է ազդեցություն ունենա, որովհետեւ մենք տեսնում ենք, որ այս երկրում իրավապահ մարմինները կարծում են ծառայում են իշխանությանը, ոչ թե ժողովրդին, եւ դրա վառ ապացույցը այս վերջերս Մասիվի թաղապետը, որ ծեծում էր բլոգեր Արթուր Չախոյանին 4-5 հոգու հետ, անմիջապես կռվից հետո ոստիկանություն եկավ Արթուր Չախոյանը, ով ծեծ էր եկել է, ձեռը բռնեց, գլուխը ծռեց, գցեց ավտոյի մեջ, թողեց թաղապետը նիստը վարի, հետո գնաց ճաշի։ Այսինքն, այդ ինչ տպավորություն եք դուք ստեղծում, որ մեզ ասում եք ինստիտուտներ ունեք իրավապահ մարմինների, դա է ձեր ինստիտուտները, դա է ձեր կոռուպցիա բացահայտումները, վերջ։